քիմիական եղանակով մաքրում սկսել են ավելի քիչ անել եւ ընդունված է 4 եղանակով մաքրումը՝ տարբեր խոզանակներով, տարբեր նշտարներով եւ բորմեքենայի տարբեր գլխիկներով։ Մի քանի հազարամյա քողի տակ մնացած եւ մեզ հասած գտածոն ազատվում է կոռոզիոն շերտից։ Ոսկերչական աշխատանք է, ձեռքը դողած, անգին գանձը կվնասվի։ Դրա համար էլ աշխատում են մանրադիտակով ու հնարավորինս բնական նյութերով։ Կարմիր բլուրում մինչեւ օրը սպեղվել է շուրջ 300 դամբարան, բայց նմանը կրոմլեխով, մոգական շրջանակով հայտնաբերվել է առաջին անգամ։ Ինչով է առանձնանում բրոնզե այս տապարը, որ գտել են այս տարի։ Կարմիր բլուրում հայտնաբերված առաջին բրոնզե իրն է։ Էրեբունի արգելոց թանգարանի լաբորատորիայում մաքրվում, մշակվում են այս տարվա մյուս գտածոները եւս։ Հայ-ռուսական արշավախումբն այստեղ ֆիքսել 2 դամբարան, թվագրվում են մեր թվարկությունից առաջ 13-ից 11-րդ դարեր։ Կրոմլեխից հետո դամբանասալերով խցիկ է, այնուհետև բուն դամբարանը, պատված զրահով։ Հիշատակություն չկար, թե ում է պատկանել այս դամբարանը, մենք հույս ունեինք այս իրերը մաքրելուց գոնե ինչ-որ մի գրություն հայտնաբերենք, բայց հասկանալի է, որ չկա։ Այս նյութերը ամբողջը, ինչպես նաև այստեղ գտնվող թվով 6 ամբողջական խեցեղենը եւ խեցու մնացորդները, անոթի մնացորդները հայտնաբերվել են 1 դամբարանից։ Կանաչավուն բրոնզակտորները ենթադրվում է հանգուցյալի գոտուց են։ Կոռոզիոն շերտից մաքրվելուց եւ դաշույնի նման այս դանակի տեսքին բերվելուց հետո կամբողջականացվեն եւ կհանվեն ցուցադրության։ Հարուստ է եղել ոչ միայն կարմիր բլուրը, այլև Էրեբունի հնավայրը։ Երուսի եւ ակարկի։ Սրանք չափման միավորներ են, արձանագրված Էրեբունի արգելոցից հայտնաբերված խեցու կտորների վրա, սեպագրերով եւ կետիկներով, ուրարտուում առանձնացրել եւ արձանագրել են տվյալանոթի տարողությունը, կարասային սրահից դուրս են եկել նաեւ ոսկրե 2 սլաքներ, նմանատիպ իրեր նախկինում էլի են հայտնաբերվել, սրանք առավել լավ են պահպանված։ Աշխարհում երևի թե միակն են, սրանք դուրս են եկել կարասի ամենատակի հատվածից։ Գիպսից երկաթե մանրաճաղավանդակներից ազատվելուց հետո արգիշտի առաջինի վահանը կվերադառնա ցուցասրահ։ Արձանագրություններով անգին գանձը հայտնաբերվել է նախորդ տարի 50-ականներին կարմիր բլուրից։ Հիմա այս վահանը կշռում է 28 կիլոգրամ, որը աշխատանքի ավարտից հետո մեր կարծիքով մոտ 6-ից 7 կիլոգրամ կկշռի։ Վահանը շրջանակած սեպագրերն ապացուցում են, այն պատկանել է Մենուայի որդի արգիշտին, պաշտպանիչ բնույթ չի ունեցել, ենթադրվում է, կախված է եղել շենք շինության պատին։ Սևակ Վարդումյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։